Այսօր պատրաստում ենք մի հետաքրքիր խմորեղեն, որը խորվաթական խոհանոցից է։ Ավելի ճիշտ սերբական, սլովենական, նախկին հարավսլավիայի երկրների շատ հատուկ թխվածք է։ Կոչվում է յոգուրտով տորտ։ Խմորը ըստ էության փխրուն խմոր է, փշրվող խմոր, որի համար մեզ անհրաժեշտ է 200 գրամ կարագ, 4 հավկիտ, 300 գրամ ալյուր, 150 գրամ շաքարավազ, 1 թեյի գդալ սոդա, որը ես արդեն խառնել եմ ալյուրի հետ, իսկ միջուկի համար ընդհանրապես մեզ հարկավոր է 500 մլլիլիտր յոգուրտ, սակայն քանի որ միջերկրածովյան երկրների խոհանոցում յոգուրտը շատ ավելի պինդ է եւ ամուր, քան մեր հայկական մածունն է, դրա համար ես, որպեսզի ստանամ մոտավորապես նույն կոնսիստենցիան, վերցրել եմ 300 մլլիլիտր սովորական մածուն եւ 200 գրամ քամած մածուն։ Իրար խառնելով կստանանք 500 մլլիլիտր մոտավոր նման, ուրեմն հունական, մակեդոնյան, խորվաթական յոգուրտի մի բան։ Այնուհետև մեզ պետք է նաև 400 գրամ թթվասեր, ցանկալի է բարձր յուղայնության, ես վերցրել եմ ուրեմն 25% յուղայնության թթվասերը։ Նաև 3 ճաշի գդալ ալյուր, 1 կիտրոն, որի կեղևն ենք քերելու, եւ 200 գրամ շաքարավազ, ինչպես նաև կամ վանիլի մզվածք, կամ այս դեպքում ավելի ցանկալի է 1 տուփ վանիլային շաքար։ Հիշեցնեմ, որ վանիլային շաքարը կարող եք 1 տուփ վերցնել, սակայն եթե ձեզ մոտ վանիլին է, որը մանր բյուրեղներ են, դրանից ընդամենը 1 պտղուց։ Կարագի հետ խառնում ենք շաքարավազը։ Կարագը պետք է լինի բավականին հալված, սենյակային ջերմաստիճանի։ Ստացվում է այսպիսի կրեմային գեղեցիկ զանգված։ Կարող եք նաև անել էլեկտրական հարիչով, սակայն պարտադիր չէ, որովհետև ըստ էության այստեղ շատ հզոր ուժ պետք չի խառնելու համար։ Ինչպես տեսնում եք, ձեռքով էլ, այն էլ առանց հարիչի, այլ սիլիկոնե թիակով լավ հարվում է։ Ապա հատիկ-հատիկ պետք է ավելացնենք դեղնուցները։ Սպիտակուցը մեզ պետք է լինելու կրեմի համար, միջուկի համար։ Լցնում ենք սպիտակուցը առանցին ամանի մեջ, որտեղ պետք է հարենք, իսկ դեղնուցը ավելացնում ենք խմորին հատիկ-հատիկ։ Սոդան ալյուրի հետ խառնում ենք, ալյուրը ես արդեն մաղել էի, բայց եթե դուք չեք մաղել, անպայման կմաղեք։ Քիչ-քիչ ավելացնում ենք խմորին։ Վանիլի շաքարի մի մասը կավելացնենք խմորին, մյուս մասը կավելացնենք միջուկին։ Երբ ամբողջ ալյուրը լցրել ենք, արդեն պետք է հունցենք խմորը, որպեսզի ստանանք գունդ, սակայն պետք է դա անել շատ արագ, որպեսզի կարագը ձեռքի ջերմաստիճանի տաքությունից չսկսի հալվել, մատանիները հանում ենք, շատ արագ հունցում ենք մի գունդ։ Այժմ այս խմորը բաժանում ենք երկու մասի։ Մի մասը դնում ենք սառնարանում մոտավորապես կես ժամով, միջև կպատրաստենք միջուկը, իսկ մյուս մասը բաժանում ենք եւս մի քանի գնդի եւ այդպես կտոր-կտոր, որպեսզի ավելի արագ սառչի, դնում ենք սառցարանում, սառցախցիկում։ Խմորի կեսը մի գունդ դնում ենք տոպրակի մեջ, մի փոքր կարող եք այսպես խփել, որպեսզի ինքը ավելի արագ եւ հեշտ սառի։ Իսկ մնացած մասը բաժանել եմ 3 փոքր գնդի, որպեսզի էլի ավելի արագ սառեն, ու կարող եք նույնիսկ ավելի մանր գնդերի բաժանել։ Այսպես 5 տարբեր գնդեր եւ դնում եք սառցախցիկ այսպես։ Սպիտակուցը հարում ենք այնքան, որպեսզի դառնա պինդ բեզե, մոտավորապես 4-5 րոպե։
ընթացքում քիչ-քիչ ավելացնում ենք շաքարավազը եւ մնացած վանիլի շաքարը։ Ինչպես տեսնում եք, բավականին պինդ ամուր բեզե է ստացվել։ Անցնենք միջուկի պատրաստմանը։ Յոգուրտով տորթի միջուկի համար խառնում ենք մեր սովորական մածունը, քամած մածունի եւ սերի հետ։ Թթվասերը, քամած մածունը եւ սովորական մածունը իրար հետ դարձան այսպիսի համասեր գեղեցիկ զանգված։ Ավելացնում ենք 3 ճաշի գդալ ալյուրը։ Այժմ ավելացնում ենք կիտրոնը։ Կեղևը քերում ենք ամենամանր քերիչով։ Քերում ենք այնպես, որ չհասնենք սպիտակ մասին, այսինքն միայն վրայի շերտն ենք քերում։ Խառնում ենք եւ գդալ-գդալ ավելացնում ենք մեր հարած սպիտակուցը։ Միջուկը պատրաստ է, անցնենք տորթի հավաքմանը։ Միջև տորթը հավաքելը միացնում ենք ջեռոցը 180 աստիճանի տակ։ Ջեռոցի թավան, որի մեջ պետք է պատրաստենք մեր տորթը, ծածկում ենք յուղաթղթով, անպայման թավան պետք է լինի խոր։ Խմորը, որը որ սառնարանում է, մեծ կտորը, մի փոքր կարող եք ձեռքերով, կարող եք հունցելով, սակայն չեմ կարծում, որ հատուկ հունցելու կարիք կա, ձեռքերով էլ նորմալ բացվում է, բացում եք եւ տեղավորում եք թավայի մեջ ամբողջությամբ պատելով։ Փխրուն խմորը այսպես փշրվելու հատկություն ունի, բոլորովին չանհանգստանաք, չվախենաք, ձեռքերով տարածեք, որ տատկի շերտը ամբողջությամբ պատվի, կողքերից, եթե հնարավոր է, շերտը այսպես գոտի լինի, եթե հնարավոր չէ, պարտադիր չէ։ Կարող եք մի փոքր ալյուր ցանել, եթե ձեզ դա ավելի կօգնի աշխատելուն, սակայն կարծում եմ կարիքը չկա։ Խմորի վրա լցնում ենք միջուկը, հարթեցնում ենք մի փոքր եւ հիմա վրան պետք է խոշոր ատամներով քերիչով քերենք խմորը, մնացած խմորը։ Հենց ջեռոցը տաքանա, դնում ենք ջեռոցը։ 45 րոպե հետո մեր թխվածքը պատրաստ է, սակայն կթողնենք ջեռոցում եւս մի 15-20 րոպե, որից հետո նոր կհանենք, 10-15 րոպե էլ սենյակային ջերմաստիճանում մնալուց հետո արդեն կարող ենք կտրել։ Մեր յոգուրտով տորթը պատրաստ է, արդեն սառել է, մի փոքր շաքարի փոշի ենք ավելացնում վրան, այժմ կտրենք եւ համտեսենք։